Այ, տեսար ինչ լավ են սարքել միջանցքը դպրոցի։ Մալադեց։ Ինչ եղավ, դասարանից են փոխում։ Չէ, չէ։ Դպրոցից են հանում։ Չէ, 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 չէ։ Բանտ են տանում։ Չէ, Նարէ ջան, գովասանագիր են տվել։ Տադամ! Բայց ինչի համար։ Էն որ էլեկտրաշոկով էդ տղուն սպանել ես։ Հա, բայց դուք հասկանում եք, որ դա նորմալ չի, երբ 12 տարեկան աղջիկը իրենց մի քանի տարով մեծ տղայի խփում է, ու իրան դրա համար գովասանագիր են տալիս։ Չի հասկանում երեխի մոտ բացը։ Լսի, բալես, Նարէ ջան, պարզվում է այդ տղեն խուլիգան ա, ու ինքը հաճախ ա գալիս ձեր դպրոց ու երեխեքին նեղացնում, նենց որ լավ ես արել, որ շոկի ես ենթարկել։ Ոչ միայն շոկի, այլ նաև տոքի։ Դե լավ, ինչ ասեմ, շնորհակալություն։ Գնամ պապային ասեմ, թող ինձնով հպարտանամ։ Կոլոնայա լինելու ու ահավոր կինո։